Քիչ առաջ պարոն Մովսյանը ֆինանսական հարց էր բարձրացնում, թե ոնց հասկանում եմ պարոն Մովսյան, այնուամենայնիվ միայն այս ֆինանսական միջոցները չի, չէ՞ որ ձեր տիրապետության տակ է նաև տեխնիկայի ձեռքբերման մասով, գիտեմ որ օրինակ Չինաստանն է օգնում ձեզ եւ հիշում եմ նաև որ մենք օրենք ընդունեցինք, որ նաև ՀՄԿ-ը կարողանա գովաստ ունենա եւ դրանից մուտքեր ապահովի, բայց հենց նոր ես մի այլ աղբյուր եմ հայտնաբերել ցի մեր համարից չլինի 206 միլիոնն էլ տանկա մեկին, ինքը հարստացնի իր մշակութային կրթական բազան հաղորդումների ավելի շատ product-ա եւ օրինակ այդ շողակաթի հարցը փակ ենք ընդհանրապես, ես չեմ հիշում վերջին անգամ երբեմ առնչվել, բաշը երբեմ տեսել, ինչու մեկ բան կա, վիճակագրություն կա, քանի հոգիան այում օրինակ շողակաթ դրա նպատակը հարմարությունը ինչ որ կերպ ստուգվել է, մոռանանք, որ ժամանակին ինչ որ ենթադրում օրենքով է, չէ՞, այդ ամեն ինչը կարգավորում, իդեպ այդ օրենքը կարող ենք փոխենք, այսինքն մենք կարող ենք բանը հանենք եւ գումարներն էլ վերաբաշխենք բյուջեով հանրային հեռուստաընկերությանը։ Կա տենց վիճակագրություն, պարոն Շիրինյան, այսինքն շատ բան, շատ տարբեր ժամանակներ որոշվում է, հետո ուրիշ բան է որոշվում, որտեղ հասկացվում է, որ ժամանակները փոխվել են, մարդկանց պահանջմունքները փոխվել են, կարիքները փոխվել են, ուրիշ որոշում է ընդունվում։ Իդեպ մի հատ ռեպլիկի կարգով արձագանքեմ, պարոն Թորոսյան, եթե հիշում եք, ես վերջերս մենք որոշում կայացրեցինք, որ նոր այսինքն ամբողջ Հայաստան տարածքում սփռում ունեցող սլոթ ավելացնենք եւ դրա համար նորից ներդրումներ արեցինք, որ լրատվականը տարածվի, բայց մենք փաստորեն այդպիսի տեխնիկական հագեցվածություն ունենք այդ ալիքի դեպքում եւ նույնպես այդպես խնայողության ունի, չէ՞, ամբողջ Հայաստան տարածքում սփռում։ Հա, այսինքն կարող էր այդ սլոթի վրա աշխատել եւ այդ տեղի այդ տեխնիկական հավելյալ ծախսերը նույնպես կարող էին դուրս գալ։ Ինչևէ, շնորհակալություն հարցի համար։ Այս հարցը շատ են տալիս, ուրեմն դա օրենքի պահանջա, որ հանրային հեռուստաընկերությունը պիտի ունենա մշակութային, կրթամշակութային ալիք։ Ցանկացած ընկերություն կարա դառնա պարտնյոր, կարա պետությունը ամբողջ ծախսը վերցնի իր վրա։ Ես ձեզ ասեմ, ամբողջ աշխարհում մշակութային ալիքները ավելի թանկ են արժենում, քան ունիվերսալ բնույթի աղորդումները։ Մեր հանրային հեռուստաընկերության բյուջեն 6 միլիարդ է։ Եթե մենք ունենք եւս լրացուցիչ 6 միլիարդ, կարող ենք զրոյից ստեղծել, հա, պետք է նաեւ շենք կառուցենք եւ հագեցնենք տեխնիկայով։ Այսինքն այն, որ դուք համարեցիք եկամուտի աղբյուր 206 միլիոնը, դա ընդհանրապես թիվ չի, որևէ ալիք պահելու համար։ Եթե նույնիսկ հանրային հեռուստաընկերությունը իր տարածքում գտնի, ուրեմն նախ տարածք, տեխնիկական միջոցներ եւ լրացուցիչ անձնակազմ եւս մեկ ալիք գործարկելու համար, սա առաջինը, երկրորդը, այն որ հանրային հեռուստաընկերությանը տրվեց ուրեմն գովազդի իրավունք, հենց այդ նույն պահին բյուջեից այդ գումարը հանվեց։ Հետագայում, երբ ստեղծվում էր առաջինի լրատվական ալիքը, մեզ ասեցին, որ դե ձեզ մի քիչ, շատ քիչ փող կտանք այդ ալիքի համար, մնացածը դուք ձեր գովազդային գումարներից լրացնիք, այդպես էլ եղավ։ Երբ վերջին անգամ հարց ծագեց, թե ոնց սփրենք առաջին լրատվական լուրերը 24 ժամյա սարքենք հանրապետական սփրում, էլի լրացուցիչ ֆինանսավորումներ պետք, էլի դա դրվեց ուրեմն հանրային հեռուստաընկերության կոմերցիոն եկամուտների վրա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մեր կոմերցիոն եկամուտները այդ հնարավորությունը տալիս են, ընդ որում դրանից դժգոհում են բոլորը, բոլոր մեդիա լրատվամիջոցները Հայաստանում, նույնիսկ թերթերը համարում են, որ հանրայինի գովազդը հնարավորություն չի տալիս, որ իրանց թերթը գոյատևի շուկայում եւ այլն եւ այլն, բայց ասեմ, որ տարեցտարի հենց բացառապես գովազդի գումարը պակասում է եւ ավելանում է մեր այլ եկամուտները, որոնք գոյանում են զուտ հեռուստաընկերության գործունեության արդյունքում, օրինակ մեր YouTube-յան ալիքների մոնետիզացիան, մեր ֆիլմերի դիստրիբյուցիան կինոթատրոններում, այդ թվում նաեւ վաճառքը, այսինքն բուն գովազդից գոյացած գումարը ամբողջ
ամբողջ բանի մեջ բավական պակասել, այսինքն մենք մասնավոր եւ այսպես կոչված անկախ մամուլի գումարը չենք ծախսում։ Ես ամենևին չէի ասում, որ ամեն ինչ իդեալական է, եւ պարոն Շիրինյան, դուք հիմա նկարագրեցիք մի հատ process, որը ասում է բոլոր պետական հիմնարկներին եւ գերատեսչություններին, այնպես չի, որ բոլորի կարիքները 100%-ով բավարարվում են բյուջետային process-ում, շատերին է ասում, գնացեք ոնց ուզում եք, այդ հարցը լուծեք ու գնում են ինչ որ կերպ լուծում են, դուք երևի լավ է լուծել եք, ինչ օրս էլի կարելի ասել այդ ձեր առջև դրված խնդիրները, ինչը գնահատանքի արժանի։ Եվ 206-ի մասով ես չէի ասում, որ այդ 206-ով նոր ալիք բացեն կամ այդ 206-ը ինչ-որ մեծ աճա, հատկապես 6 միլիարդի հետ համատած, ես պարզապես ասում եմ, որ արդյոք ժամանակին այո օրենքով ընդունված այդ որոշումը, ես չեմ ասում, որ դուք ինչ-որ մեծ խալ եք անում, ես պարզապես ձեր կարծիքն այս ունանայի այդ օրենքի նպատակահարմարության վերաբերյալ մեր ժամանակներում, որտեղ ենթադրում են օրենքը ընդունվել է երբ մի 10-20 տարի առաջ, հա, մոտավորապես 15 կամ տարի առաջ, կարող է պետք չի այլևս այդ ալիքը։ Okay, եվրոպական չափանիշա, չգիտեմ, որ երկրներում կա տենց համհարային հեռուստա բան, ընկերություն, մի հատ է կողքից կրթամշակույթի, եթե տենց ամբողջ աշխարհում, հա, հետ չմնանք ամբողջ աշխարհից, զուտ է դեի ասում։ Իսկ մյուս մասերով, այդ ֆինանսավորման մյուս մասերով, նորից եմ կրկնում, այո, դուք ձեր գործնապահանջել ավել ձեր պրոդուկցիան ավելի որակյալ տալու համար, ավելի շատ հասանելի դարձնելու համար, կառավարության գործնա, հետո էլ ազգային ժողովի եղած ֆինանսական մուտքերը բաշխել բոլոր առաջնահերթությունները հաշվի առնելով։ Վստահաբար կարամ ասեմ, որ երբ որ այդ առաջնահերթությունները իրար կող շարենք, դժվար է ասել, որ նա ավելի կարևոր, այնպես որ բանա, այսինքն միջոցները սահմանափակեն, պետք է յոլա գնալ, կոպիտ ասած։ Դուք էլ նորից եմ կրկնում, լավ էլ յոլա եք գնում, իմ տպավորությամբ։ Շնորհակալություն։